պատերազմը պարտվեցինք ոչ թե նրա համար, որ մեր զինվորը զենք ուներ կամ չուներ, որ մեր զինվորը կռվում էր կամ չէր կռվում, մեր զինվորները, փառք Աստծու, շատ լավ կռվում էին։ Շարքայինից սկսած մինչև գեներալը շատ լավ կռվում էին։ Մենք զիջեցինք Ադրբեջանին կառավարման համակարգի մեջ, որտեղ մենք չունենք հասարակ բան, գերագույն գլխավոր հրամանատար։ Ուղղակի չունեինք։ Ինքը հելնում էր, մենակ գնում էր գլխավոր շտաբ, ես իրա խորհրդականին նույնիսկ ինձ չէր տանում, չնայած զինվորականը ես էի։ Ինձ պիտի տաներ, որ ես հասկանայի, չէ՞։ Իրան ասեի, ճիշտ է, թե սխալ է, կամ կարծիք ասեի։ Ինքը գնում էր, նստում էր այնտեղ, գալիս էր։ Ես ասում էի, շտաբ ձևավորի, պարոն վարչապետ, այդ շտաբի մեջ ընդգրկի զինվորականներին նախկին, ասենք, գեներալ գնդապետ Միխայել Արությունովիչին, Սեյրան Օհանյանին, ով որ, ասենք, գրագիտություն ունեն, ինչ որ մասնագետ են, կարող է մեկս հիմա ասենք, էսի լավն էր, էսի վատն էր, բայց ինչ կապ ունի։ Ասի գնում ես, Գասպարյան Օնիկը մարդ է, կարա սխալվի։ Բա չբերես մի հատ քննարկես։ Ըլնի մի 10 գեներալ, Տեր Գրիգորյանցը գեներալ, որը ստեղ է, հրավիրի, գայր մտցներ ստավկայի մեջ։ Մի քանի նախարարներ, ֆինանսների նախարարը պիտի մտներ դրա մեջ։ Ասի նախկին նախագահներին նստացրա, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին։ Նստեք, որոշում կայացրեք։ Գիտեք, իրա վրից գցեց, ես հիմա հասկանում եմ խի, որ ասի Կարապետյան Արշակն է մեղավոր, որ ասի գեներալ, չգիտեմ, էս ինչան է, Հարությունյանն է մեղավոր։ Այ դրա համար ինձ ասեց, բա ասեց, լավ ասեց, բա Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին խի մտցնեմ։ Դե նես չի, որ իրանք իմ աչքի լույսն են, ես էլ պատասխանեցի։ Ասեցի, Ռոբերտ Քոչարյանը լավ հարաբերություն ունի Ռուսաստանի հետ։ Ասում ես, աթոռը վերցնում ես, գնում ես, նստում ես Կրեմլի դեմը։ Այս բանը պիտի անեն մեր օգտին, այս որոշումը։ Սերժ Սարգսյանն էլ ուղարկի Բրյուսել, եվրոպացիների հետ ա լավ։ Մի աթոռ էլ ինքը թող վերցնի, դե նստի։ Քարտեզը պետքա բերեին այդ շտաբը, նստեին, քննարկեին, ոնց որ Ստալինն էր անում, ստավկա պիտի լիներ։ Ինչ որ անում էր Ալիևը, Թուրքիայից գեներալներ բերեց, նստեցրեց, սաղս գիտենք։ Հրամկազմ սարքեց։ Այդտեղ ենք զիջել։ Դա է պարտության հիմնական մեր պատճառը։ Դրա համար էլ էս ա մեր վիճակը։ Ոնց որ կներեք, մի կապիկի ձեր նռնակ ենք տվել, գցե վանդակի մեջ։ Ցավոք սրտի դա է։ Մենք, то есть, համ իրանա տրակցնելու, համ մեզ։